Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Առաջինը այն է, որ Դավիթ Համբարձումյանը երկու անգամ ԿՊ-ին հաղթել է, եւ դա իրենք չեն ներում։ Հաղթել է եւ բացի հաղթելուց, անկախ իր բոլոր հարազատների, ազգականների նկատմամբ ճնշումներից, հետապնդումներից, ապօրինություններից, անկախ այդ բոլորից ինքը պայքարել է ու հաղթել է ԿՊ-ին։ Մեկ։ Երկրորդ, հաղթելուց հետո մնացել է աներեր։ Շարունակել է պահպանել իր մոտեցումները հանուն իր համայնքի, հանուն մեր երկրի, շենացրել է իր համայնքը, եղել է լավագույն համայնքապետերից մեկը ամբողջ Հայաստանում եւ շարունակել է խիստ հստակ ընդդիմադիր կեցվածք ունենալ։ Այս պատճառներին գումարվեց նաև այն փաստը, որ Դավիթ Համբարձումյանը ունեցավ այդ համարձակությունը, քաջ գիտակցելով, թե ինչ է իրեն սպասում, համաձայնելու լինել «Պատիվ ունեմ» խմբակցության իմպիչմենտի թեկնածուն, հետո նաև մյուս ընդդիմադիր խմբակցությունը միացավ այդ գործընթացին։ ԿՊ-ն վախենում է ուժեղ մարդկանցից։ Հետևաբար ԿՊ-ն վախենում է նաև Դավիթից։ Ակնկալիքներից չեմ խոսում, մենք խոսում ենք անչափահաս երեխաների ծնողի, հարգված համայնքապետի, հարգված մարդու, հարգված հայի մասին, որևէ կասկածներ ունենալ իր հետ կապված աբսուրդային է, բայց կարծես թե դատարանը իմ հետ նույն կարծիքին չի մինչ այսօր։ Մեկ հստակեցում՝ Համբարձումյանին իզոլացնելուց հետո տեսանք ինչ արագ ստացվեց Մասիսում եկեղեցու շուրջ մեկնարկած փաշինյանական օրակարգի այսպես հաջողությունը, այսպես կոչված հաջողությունը, որովհետև իրենք դա դիտարկում են հաջողություն, ամեն գնով փաստորեն առաջնորդը նախկին չի փորձում լքել այս իրեն հատկացված տարածքը։ Գիտեք, քանի դեռ կարգալույծ չեն արվել Վեհափառ Հայրապետին դավաճանած հոգևորականները, ես շատ սահմանափակ եմ իմ գնահատականների մեջ, բայց կարծում եմ դեմքիցս հասկանալի է, թե ես ինչ վերաբերմունք ունեմ նման պահվածք ունեցող հոգևորականների հանդեպ։ Ինչքան որ ես գիտեմ, Մասիս համայնքում աջակիցներ այս հրաշքներից որևէ մեկը չի ունեցել, հենց Մասիս համայնքի բնակիչների, այնպես որ պարոն Համբարձումյանի համախոհները, բնակիչները, որոնք իրեն ձայն են տվել մի քանի անգամ, շարունակում են աներեր մնալ մեր Սուրբ Առաքելական եկեղեցու կողքին։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ գործին, թե ինչ հափշտապությամբ, այո, դուք ասեցիք, ձևակերպվեց այս ամենը, Դավիթ Համբարձումյանի փաստաբանական խմբի անդամներից մեկը, տիկին Պապոյանը, բազմաթիվ օրինակներով ցույց է տվել, թե դատավոր Չիչոյանը թմրանյութի, հրազենի ապացուցված կիրառմամբ, ծանր մարմնականով, նմանօրինակ լիքը ծանրացուցիչ հանգամանքներով նմանօրինակ գործերի պարագայում ինչ վճիռներ է կայացրել։ Հենց Դավիթ Համբարձումյանի պարագայում այդ վճիռը այլ էր։ Հուսանք, որ Վերաքննիչ դատարանը մեզ կզարմացնի։ Պարոն Բաբաջանյան, այս գործով տուժողներ կան, թե չկան։ Ես այդքան մանրամասներին տեղյակ չեմ, բայց այս գործի հետ կապված ոչ միայն տուժողներն են իմ կարծիքով, որ չկան, այլ նաև այլ պատժվողներ էլ չկան։ Այսինքն, որպես այդպիսին, այս գործով միակ պատժվողը Դավիթ Համբարձումյանն է։ Չգիտեմ, այդ ոնց է ստացվել, որ որևէ բան չկա, բայց միայն իրեն փորձում են վերագրել կազմակերպիչ ասածները։ Եվ եւս մեկ անգամ, քանի որ մենք քարոզչական պատերազմների դարում ենք ապրում, այն բոլոր տեսանյութերը, որոնք հրապարակել են տարբեր ԿՊ-ական երեսփոխաններ, տարբեր քարոզիչներ ԿՊ-ական, դրանցից ոչ մեկը կապ չունի այն քրեական գործի հետ, որի համար ապօրինաբար հիմա անազատության մեջ են պահում պարոն Համբարձումյանին։ Ազատություն Դավիթին եւ մեր բոլոր քաղբանտարկյալներին։ Շնորհակալ եմ։